Ասում եմ, կրկեսը չէր աշխատում, դա հետո ասում, թող գա ինձ մոտ։ Հազարավոր նկարներն ու հոլովակներն են պատմում։ Գիշեր ցերեկ չճանաչող մարզումներ, բազմաթիվ ներկայացումներ մայրաքաղաքում, մարզերում, Արցախում։ Տաշի ընկերությունների խմբի կողմից Երևանի կրկեսը ձեռք բերելուց հետո, այսինքն 2011-ից սկսած կրկեսային գործունեությունը շենքի շինարարության պատճառով չի դադարել։ Ընկերության իրավաբանը փաստեր ունի։ 14 տարի տարածքներ վարձակալելու, մարզումները շարունակելու համար ծախսվել է 18 միլիոն 650 հազար դրամ։ Մարզումներն անցկացվել են տարբեր տարածքներում։ Ալոյանի ձեռքի տակ վարձակալության պայմանագրերն են։ Սա օրինակ վետերանների միավորում ՀԿ-ի հետ պայմանագիրն է, որով Երևանյան կրկես ՍՊ-ն վարձակալել է իրենց դահլիճը 2021 թվականից։ Նմանատիպ պայմանագրեր կնքվել են նաև Հայաստանի պետական ֆիլարմոնիա ՊՈԱԿ-ի հետ, Գիլի ՍՊ-ի հետ, մինչև այդ 2018 թվականից ունենք այս պահին էլ նաև կույրերի միավորման հետ կնքված պայմանագիր։ Այս տարիների ընթացքում առնվազն 15 աշխատակցի վճարվել է 119 միլիոն դրամ աշխատավարձ։ Ընկերությունների խմբի իրավաբանը հաստատում է, փաստեր բերում, որևէ փուլում աշխատակիցները գործազուրկ չեն եղել։ Կրկեսի շենքի բացակայության պայմաններում վարձակալած տարածքներում շարունակել են երեխաների հետ մարզումների իրականացումը, ապահովել են կրկեսային ներկայացումների բեմադրումը եւ ներկայացումը։ Մի քանի տասնամյակ Երևանի կրկեսի գեղարվեստական ղեկավար, ապա տնօրեն աշխատած Սոս Պետրոսյանը պատմում է, ինչ ճանապարհ անցան վերջին 14 տարում, մինչև վերջնական ոտքի կկանգներ Երևանի կրկեսի շենքը։ Չկա մի գյուղ, չկա մի տարածք, չկա մի զորամաս, որտեղ մեր ստուդիայի սաները ելույթներ չունենան։ Մեզ էին միանում նաև պրոֆեսիոնալ դերասանները։ Վարձել էինք նաև ամիսը 1-2 անգամ Պարոնյանի երաժշտական կոմեդիայի թատրոնի շենքը և այդտեղ տալիս էինք ներկայացումներ։ Դուք չեք պատկերացնում, թե ինչ մեծ ոգևորությամբ մարդիկ մասնակցում էին։ Բազմաթիվ հնարքներից մինչև բեմում դերասանական խաղ, հազարավոր երեխաներ ու պատանիներ այս տարիների ընթացքում անվճար ուսանել են Երևանի կրկեսի համար վարձակալած տարածքներում, շարունակել ճանապարհը մեծ բեմերում։ Եթե մեկին ասեք, Հայաստանում կա մի տեղ, որտեղ կրկես են սովորեցնում անվճար, ձեզ վրա կծիծաղացնեն։ Մենք անվճար հիմունքներով, իհարկե, Տաշիր գրուպի հովանու ներքո, միշտ մեր ուսումնական պրոցեսը անվճար է եղել։ Ոչ մի լումա մենք երեխայից չենք վերցրել։ Տաշիր արենայի բացումից հետո էլ վարձակալած տարածքներում երեխաների, պատանիների մարզումները շարունակվում են։ Դրանք չեն ընդհատվում, երբ արենայում ներկայացումներ են։